Կապանի զբաղվածության տարածքային կենտրոնում մեկնարկել է գյուղատնտեսական ծրագրերի հայտագրման փուլը։ Շահառու համայնքների ղեկավարներին ներկայացրած ցուցակները աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հավանությանն արժանանալուց հետո ուղարկվելու են զբաղվածության կենտրոն, որից հետո սկսվելու է ծրագրի գործնական փուլը։ Ցուցակների կազման փուլն է մինչև փետրվարի 15-ը։ Ուրեմն ցուցակները կազմում է համայնքներում, ուրեմն ցուցակը ներկայացնում է համայնքի ղեկավարը, գյուղապետը ցուցակը ներկայացնում է մարզպետարան, մարզպետարանը Սյունիքի մարզի բոլոր համայնքների ցուցակները հավաքագրում է և ուղարկում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն։ Այնուհետև այդ ցուցակը նախարարությունից ուղարկվում է մեզ և մենք այդ ցուցակից առաջնորդելով արդեն կարողանում ենք իրականացնել ծրագիրը։ Կապանի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Արթուր Հակոբյանը հայտարարեց, որ զբաղվածության կենտրոնը ցուցակների կազմման գործընթացին չի մասնակցում։ Նրանք, ովքեր ցանկանում են ընդգրկվել ծրագրում, պետք է դիմեն իրենց համայնքի ղեկավարին։ Ցուցակների կազմման գործում մենք ընդհանրապես մասնակցություն չունենք։ Պարզապես այս տարիների փորձը ցույց տվեց, որ կան որոշ համայնքներ, գյուղեր, որ ընդհանրապես չեն մասնակցել այս ծրագրերին։ Մենք այդ գյուղերի ցանկը ներկայացրել ենք մարզպետարան, լավ կլնի, որ նրանք էլ մասնակցեն այս ծրագրին, և ես գիտեմ, որ մարզպետարանը արդեն աշխատանքներ է տանում այդ համայնքների ներգրավելու այս ծրագրում։ Այս ցուցակների կազման գործում մենք ընդհանրապես այդպիսի իրավասություն չունենք։ Նախորդ տարի ծրագիրը նախատեսված էր 100 հոգու համար, բայց ընդգրկել են 181 շահառուի, այս տարի 65 անձ կարող է մասնակցել ծրագրին։ Այս տարի պակասել է քանակը, եթե հիշում եք անցած տարի մենք ունեինք 100 ուրեմն տեղ, բայց կատարեցինք 181 ծրագիր, այս տարի այդ թիվը պակասել է 65-ն է, ծրագիրը այսպես է, 65 հողօգտագործողի համար հատկացվում է գումար յուրաքանչյուրին 350,000 դրամի չափով, մինչև 350,000 դրամի չափով։ Ուրեմն, բայց դա չի նշանակում, որ 65 մարդու անուն պետք է գրված լինի, որովհետև փորձը ցույց է տալիս, որ շատ հազվադեպ է լինում, որ ծրագրի ծավալը, արժողությունը կազմում է 350,000 դրամ։ Մենք անցած տարի ունեինք ծրագրեր 60,000 դրամ, բայց չգիտեմ հիմա այդ գյուղացին ինչ ծրագիր կգրի, ինչպես կգրի և ինչ գումարի չափով կգրի, եթե միջինով հաշվենք, ենթադրենք, ասենք, եթե ծրագրի գումարի արժողությունը կարող է լինել 100,000, մենք կարող ենք 220 մարդ ընդգրկել այս ծրագրում, միջև 220 մարդ, բայց եթե 350,000 դրամի լինի, ուրեմն 65 մարդ պետք է ընդգրկված լինի։ Ամեն դեպքում պետք է ինչ-որ մի պահուստային քանակ ունենանք, որ գումարների ավելանալու դեպքում կարողանանք այդ ծրագիրը իրականացնենք և գումարները ծախսենք, որ չգնա ուրիշ կենտրոնների։ Ասեմ, որ մենք անցած տարի բացի մեր ծրագրի մոտ 12 միլիոն ավել այլ կենտրոնների չծախսած գումարները մենք վերցրեցինք և օգտագործեցինք մեր տարածաշրջանի գյուղացիների ծրագրերը ֆինանսավորելու համար։ Ծրագրի պահանջների մեջ ևս այս տարի փոփոխություններ են արձանագրվել։ Այս տարի նաև մի նորություն կա, որ նախկինում, եթե ուրեմն հողօգտագործողը այդ ընթացքում, ուրեմն ծրագրի ընթացքում աշխատանքի էր ընդունվում, մենք այդ գումարները գանձում էինք, հետ էինք գանձում, այս տարի հետ չեն գանձելու, այդ նորություն է, լավ նորություն է հողօգտագործողների համար։ Եվ նաև ասեմ այն ընտանիքներին, ովքեր նպաստառու են, ուրեմն այս գումարները չի հաշվում որպես եկամուտ, այսինքն նրանց գնահատականի վրա չի ազդելու։ Նախորդ տարի ծրագրին 28 գյուղական համայնք էր մասնակցում, այս տարի և մասնակցել ցանկացող համայնքների թիվն է ավելացել և առանձին մասնակիցների։ Մեծ գյուղերը ավելի շատ մարդ են ընդգրկում, փոքր գյուղերը ավելի քիչ։ Անցած տարի ամենամեծ համայնքը, որ ընդգրկված էր, կարծեմ Դավիթբեկն էր, Դավիթբեկ գյուղն էր, մոտ 30-ից ավել ծրագիր այդ տարածքում, այդ համայնքում իրականացրեցինք։
ես կուզենամ, որ աշխարհագրությունը մեծանա այդ մոտ 11 համայնք անցած տարի չմասնակցեցին, եթե նրանք էլ լինեն, մի քիչ ճիշտ չի, որ ամեն անգամ նույն համայնքը եւ նույն մարդն է օգտվում, չնայած օրենքով չի արգելվում դա։ Ինչ վերաբերում է վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրին, ապա այն դեռ մշակման փուլում է։